Աղբամանները դատարկ են, դրանց շրջակայքը աղբակույտերով լցված։ Սա շինարարական աղբ է, որ թափված է դրա համար չնախատեսված վայրում։ Շինարարական աղբը թափողներն անհայտ են, տեղյակ բնակիչներն էլ խուսափում են նրանց անունները տալ։ Իրենց բնակարաններում վերանորոգման աշխատանքներ կատարելուց հետո բնակիչները շինարարական աղբը թափում են կենցաղային աղբի համար նախատեսված աղբամանների մոտ։ Այս խնդրի վերաբերյալ բնակիչներին բազմաթիվ անգամներ զգուշացումներ են եղել թե կոմունալ բաժնի և թե բնակշահագործման տեղամասերի աշխատակիցների կողմից։ Շատ դեպքերում մարդիկ ուղղակի չգիտեն ինչպես վարվել շինարարական աղբի հետ, ասում է Ալավերդու համար 2 բնակշահագործման տեղամասի գլխավոր հաշվապահ Կարունիկ Միքայելյանը։ Այդ պատճառով էլ, եթե նույնիսկ շինարարական աղբը շենքի բակից հեռացնում են, թափում են մեկ այլ չնախատեսված վայրում։ Շինարարական աղբը հիմնականում թափում են Ալավերդուց դեպի Սարահարթ բարձրանող ճանապարհի այդ ոլորապտույտ հատվածներից, թափում են ներքև, որը շատ տհաճ, աչքի զառնող տեսարան է, էլի տհաճ, ասենք թե զբոսաշրջիկների աչքի համար, շատ տհաճ երևույթ է, թեկուզ քաղաքի բնակիչների համար։ Չնախատեսված վայրերում շինարարական աղբ թափելու համար սահմանված է մինչև 10,000 դրամ գումարի չափով տուգանք, նշում է քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը, և հավելում, որ հիմնականում աղբը թափող բնակիչները չեն հայտնաբերվում։ Նախ մենք հավաքանու որոշմամբ ունենք հաստատած սակագին կենցաղային աղբի աղբահանությունը կազմակերպելու համար, անձից 150 դրամի չափով, և նաև շինարարական աղբի համար ունենք ըստ կարգի գործող սակագներով բնակիչները կարող են դիմել և աղբը կազմակերպ տանի։ Ընդ որում ասեմ, բավականին ցածր սակագին է սահմանած, 3 խորանարդ մետրը 10,000 դրամ, քննարկման ժամանակ նույնիսկ շոշափվեց, որ շատ հարմար և մատչելի սակագինակ, և մենք բացատրեցինք դա հետևյալը, որ այս փուլում մեր խնդիրը ոչ այդքան այդ գործունեության վրա գումար վաստակելնա, այլ կարգապահություն և ճիշտ վարվեցողության մշակույթ հաստատելնա մեր քաղաքում։ Վերանորոգումից գոյացած աղբը հեռացնելու համար բնակիչները պետք է դիմեն քաղաքապետարան, կախված աղբի ծավալից որոշակի գումար վճարելուց հետո այն կտեղափոխվի։ Մենք այդ մեր աղբավայրի մի հատվածը հենց շինարարական աղբի համար ենք նախատեսել, մենք նոր աղբավայր կառուցելն էլի շքեղություն կլինի, այդ բնականաբար մեծ ծախսերա։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։